Ես եկել 21-րդ գիրքի 3 եւ 4 խոմալներում արթարները, ովքեր են ինչ արթարների մասին է խոսքը՝ որ աստված բնաջինջի անելու։ Այսինքն, հետաղրկիր մի հատված, որը հենց աստվածաշնչի մեկնաբանության կարևորագույն սկզբունք է մեզ փոխանցում, որովհետեւ եթե կարդանք այս հատվածը, աստված ասում է արթարին անվարիಷ್ಠի հետ ջնջելու եմ։ Եվ Եթե մենք համատեքստը չհասկանանք, մեզ թվալու է, որ Աստված ինչպես ամբարիշտին դժող կուղարկում, այնպես արթարին դժող կուղարկելու, բայց դա այդպես չի։ Համատեքստը Եզեկելի մարգարեության նրա մասին է, որ Աստված պատիժ է ուղարկում երկրի վրա մարդկանց կռապաշտության պատճառով, Աստծու ժողովրդի կռապաշտության պատճառով։ Եթե Եզեկիելի մարգարությունն է կարդաց, Եզեկելին տանում է ու տաճարի մեջ ցույց է տալիս, թե քահանաները ինչ պղծություններ են անում եւ քահանաները ինչ պղծություններ են սովորեցնում ժողովրդին։ Եվ շատ գեղեցիկ հատված կա, որ Թանաքամանով մարդու տեսիլքնա, որ Աստված այդ Թանաքամանով մարդուն հանձնարարությունն է տալիս, որ իր պատիժը ուղարկելուց առաջ նույն Եզեկելի մարգարեությունը իր պատիժը ուղարկելուց առաջ թանաքամանով մարտը որ բնականաբար հոգևոր եղակ է նշան դնի այն մարդկանց ճակատին ովքեր որ խաղակում եւ ժողովրդի մեջ կատարվող բղծությունների համար ողբ են անում այսինքն իրան սիրտը չի ընդունում այդ վիճակը եւ ուրիշների գործած մեխքը անգամ իր ծանրությունն է որովհետեւ աստծուն հակառակ են գնում եւ այս մարդիկ տարապում են որ ժողովուրդը աստծուն հակառակ է գնում այս մարդկանց ճակատին նշանա դնում նոր պատիժ որորպիսի այդ մարդիկ չվնասվեն իսկ Եզեկելի 21-երդ գլխում երբ որ աստված ասում է պատիժը եկավ Պատիժը որ գալիս է, գալիս է բոլորի վրա։ Եթե որ պատերազմམ་ լինում, դուժում են թե Աստվածապաշտները, թե աստուն մերժողները։ Եվ մենք մեր վերջին պատերազմի ժամանակ տեսանք պատերազմը առավիրքա։ Պատերազմը ռումբերը չեն գալիս ու ընկնում այնտեղ, որտեղ աստուն մերժողներն են եւ աստուն ընդունողները չի գիտեմ այդ գումբերից չեմ վնասվում وطերազմը, սովը, հիվանդությունը, համաճարակը ինքը patiժա որ գալիս է երկրի վրա եւ գալիս է բոլորին ավնասում։ Եվ այս հատվածում Եզեկելի մարգարեության Աստված է հստակ ասում որ պատերազմը եկավ։ Ինքը հնձելույա, թե արթարին, թե ամբարիշտին։ Իալ բանը ինչու է այս patiժա գալիս։ Բայց patiժը որ եկավ,